Սիրելի սյունեցնել, սիրելի գորեցեցնել, իրականում մեծ մասը արդեն հարազատ է, որտեղ առաջին անգամ չի հանդիպումը, այս դահլիճում կամ ամեն մեկի բնակավայր գյուղերում բազմաթիվ հանդիպումներ ենք ունեցել ու շարունակում ենք այդ կապը։ Նայեք, մեր երկիրը սիրո հայրենասեր ամեն մարդ, Հայաստանում կա երկու քաղաք, երկու ճանապարհ, որ հանգիստ չի կարողանում գնալ։ Այդ մեկ Վարդենիսն է, մեկ էլ Գորիսն է։ Որտեղ ամեն մեկը հասնելով Գորիս եւ Վարդենիս, այդ սրտի ցավը, որ ունի, կորսված իր Արցախ հայրենիքի հետ կապված, չի կարա հանգիստ ապրի։ Չի կարա հանգիստ ապրի։ Եվ իրականում նաև այս երկու տարածաշրջանների, եւ Գորիսի, եւ Վարդենիսի, եւ աշխուժության, կենսագործունեության առումով այն հարվածը, որ եղավ, բայց դրա հետ մեկտեղ հայրենիքի կորստի հարվածն է։ Ու պատահական չի, այստեղ շատ շատերի ճանաչում եմ նաև, որ հաստատվել են հենց այս տարածքով։ Հաստատվել են մեղու են պահում, որ Բերդաձորից օրինակ մեղուն բերի Բերդաձորի բուրմունքը ավելացնի իր մեղերի մեջ։ Այդ մի բանի մասին եմ ուզում ասել, տեսակի մասին։ Իրականում չեմ ուզում ցած քաղաքական բան համոզեմ, թե ինչա այս իշխանությունը։ Ես ուղղակի երկու տեսակ մարդ եմ, հայեր չեմ ասում։ Իշխանության եւ այն մարդիկ, որ հավաքվել են, Հայաստան դաշինքի շուրջ են հավաքվել, պարոն նախագահի շուրջ են հավաքվել։ Այդ Գորիսը եղավ են, ոնց որ գերազն ասեց, այն հարվածի տեղը, որտեղ մեր 100,000-ից ավել արցախահայերին դիմավորեցին, փայփայեցին, հասան օգնության։ Այստեղ շատ-շատերը գորիսեցիների այդ օգնության հասնողներն են։ Եկել են Երևանից տարբեր շրջաններից օգնություն։ Նորմալ որևէ հայ այս ամբողջ ընթացքում որևէ արցախցու կարող է երես տա, որ սա է մարել, սա է մարել, մեր հայրենակիցներ և մեր պարքն էր, որտեղ Արցախն էր, որ Գորիսը, Արցախն էր, որ այստեղի շուրն ու մյուս գյուղերը սահմանամերձ չէ դարձնում, Արցախն էր պահում, որ Վարդենիսը սահմանամերձ չէ, ներքին հանդում մի տարի առաջ Միկին Նիկոլին ասում է շնորհակալ եմ, որ առաջի ղեկավարներ եկավ սահմանամերձ գյուղ, ասում լսեք, ներքին հանդը Հայաստանի կենտրոնն է, այդ օգնող ու սրտով օգնողը մի տեսակն է, որ այս իշխանության դեմ է կանգնած։ Երկրորդ տեսակը, որ մարմնացնում է Նիկոլ Փաշինյանին։ Տեսեք, առավոտվան գիշեր, ինչ տարիքով մարդերում ասում թոշակը 10,000-ը բարձրացրել են, 2 կոպեկ փող է բարձրացել, բայց այս ժողովրդի քթից է բերում։ Նիկոլից հետո ՔՊ-ի ամբողջ մարմնացումը Թալինում մի հատ քաղաքապետ կա։ Եկեղեցու դեմ հարձակվող, հայրենակիցների հետ դեմ հարձակվող, ամեն օր ճամբար փոխած, 30 տարվա մեջ իր գերդաստանով հազարատներ փոխին։ Մեկ Լևոնի կողքեն, մեկ Լևոնի դեմ են, մեկ սրա կողքեն, մեկ սրա դեմ են։ 2 օր առաջ այդ Սափեյանը, Թալինի քաղաքապետը ասել է մի արտահայտություն, որ այսօրվա իշխանության քաղաքականությունն է։ Գրում է թե արցախցի կին է, բայց վստահ է, որ արցախցի են չեն ծա արմատներով, վերաբնակեցված շրջաններից են, ասում է ես են կարել, մեկ էլ ասում է չէ թողեք, ես քաղաքականությամբ չեմ զբաղվում, ասում է Հայաստանը թողել գնալու է։ Էս է հայի և ոչ հայի տեսակը, ու ձեր ընտրությունը այս երկու տեսակի մեջ է, մեր հայրենակիցների, քանի որ հիմա Հայաստանի տարբեր բնակավայրերում նայում են, և այս առումով մեր երկրի ապագան, որ ասում ենք վճռական ընտրությունը սրանով Հայաստանը վերադարձում է հայ տեսակի իշխանության, թե Հայաստանը թողնում ենք թշնամու ձեռը մնա։ Այլ ընտրություն չկա, ոնց որ Սև լճի մոտ ծածկա դպոց արեցին, թե ոչ մի բան չկա, ամեն ինչ նորմալ է, ոնց որ առավոտվանից քեֆ ուրախություն համերգ, ուտել, զրկտվել, գառան խաշլամա, բայց մարդկանց մեջից ուղեղից որ հաներ, որ իշխանասարի գլխին թուրքը նստած է, որտեղ թուրքը նստած է, որտեղ գյուղերի սահման մի դիրքից մեկը 30 մետր է, տեղ գյուղի դիրք գնում ես, մարդ լացը գալիս է, քարը խփում են, քարը հասնում է թուրքին,
Այդ քարտ խփելու համար զինվոր են պատժում։ Հիմա որևէ մեկը հիշում Հայաստանում, որ տեղ գյուղում այս իշխանության անշնորհքության հետևանքով թուրքը 1.5 կիլոմետր առաջ եկա։ Մեր 4 հրաշք սպեցնազի տղեկ զոհվեցին դրա պատճառով։ Չեմ ուզի ոչ մի բան ավել ասել։ Վստահ եմ դուք ինձ ավելի շատ կհամոզեք, որ միասին եւ դուք ինձ ավելի շատ կհամոզեք իմ ընկերներին, որ հունիսի 7-ին մեր կտրում ենք եւ դրանից հետո հիմա չգիտեմ էլ Արցախցու եմ խոսքը փոխանցում, Երևանցու եմ փոխանցում, բայց չէ Գորիսի արմատներով Սերյան Օհանյանին եմ խոսքը փոխանցում։